Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Դե գիտեք, այդ հիմքը կարող է մնա բանը արագած լեհամենակ ու փեշերին սովից մասապուրտ եղած, ինչպես ցեղասպանությունից հետո էջ միացնի պատերի տակ։ Իշեք ով խոսում է։ Մասենը որ ասում էր, նա 15-ին եկա 18-ին պատերի տակ։ Բայց կհիշեք ով էր խոսում նաև զինանշանի մասին, գերբի մասին։ Ով գերբի մասին խոսած, ով սարի մասին, արագած լեռան մասին խոսած, ինքը գնաց։ Ով էր ասում, ով խոսեց։ Առաջինը Լևոն Տեր-Պետրոսյանը խոսած է, խոսած կործանվեց։ Հետո խոսեցին կործանվեցին եւ այլ հիմա էս է խոսում, էս է կործանվելու։ Չի կարա տենց լեց սիմվոլների կտնել։ Այսինքն բարեկամաբար մի կոնին ասել հանգիստող, թե չէ։ Ինքը չի կարա հանգիստող, իրան ստիպում են որ դա ասի, որ եւ այլ։ Այդ ասեցին պիտի այդ նշաններն է, այդ նշաններն է։ Հա։ Այս նշանները գալիս է, որ պիտի զինանշանից բան փոխվի, այդ նշանակումը դու գնալու ես։ Ես կարծում եմ, մի քանի նշան ստացա, նախ էս մահը Իրաքում իրենք հասկացան, որ կարմիր գծերը իրենք երբ որ խախտել էին հասարակության մեջ, տեսեք ինչքան բան է խախտվել, այդպես ընդունել, հա, մահը իրենք դա հենց այդ ձեր ասած այդ մարդը զինանշանի դեմ էր խոսում, չէ՞։ Հա, իրենք դա հասկացան, մյուսը երբ որ ցինիզմը լկտի այլանդակությունը պատում է իշխանության, այդ արդեն իրենք են իրենց մահվան ավարտի պարը պարում, իրենք հիմա այդ խրախշ բանի մեջ են, չեն գիտակցում, իրենք երբ որ ես տեսնեմ ցես լողավազանի մեջ զեղությունը, հհ, իդեպ բոլոր գործողությունները դրսևորել, որ ասում եք տակից այն ձայնը հիշում եք, դդմ փոհ, դդմ փոհ, այդ տահասությունը, դա տահասության դրսևորում են, ինչ որ բաներ կա, չէ՞, որ ինքը որսի կալապետ, հետո մարսպետ, որ դարձած Սյունիքում։ Հունան Պողոսյանը, դմ-դմ պուհու գրխիտ, Հունան Պողոսյանը, իշմ եք իկտեր էր ասում, դմ-դմ, էլ մյուս է, ծոլակ, Ֆելիքս Ծոլակյան, դմ-դմ պուհու գրխիտ, Արտաշես Թումանյան, դմ-դմ պուհու գրխիտ, իրական մետ լսում այդ դմ-դմ պուհու, դմ-դմ պուհու, բայց արդեն ենքան խլացիչ այդ, արդեն իրենց չեն զգում, ոչ այդ ձայնը, ոչ այդ բան, արդեն ասել է, դե իրանքից որոշները մահապարտ են, իրանք փոփոխվելու ենթակա չեն, իրանց մի հատ ճանապարհ կա, ու գնում են այդ ուղությամբ, իսկ այն մնացած մոլորվածներ կան ահագին, որ մտածում են բանը, մեկ էլ մի մաս կա, գիտեք ոնց, ասենք մտածում են, դե քանի որ բան չի փոխվում, այդ սրանց հետ լեզու գտնենք, հիմա սրանք սկսել են լեզու գտնել, այն հին նախկին աշխարհաներ կան, հիմա դրանց հետ կապի մեջ են մտնում, դրանց գործ են տալի, բան են տալի, ես կոմենգում մտածում են, թե շարունակական առնելու, բայց ասեմ, սա նշան այն բանի, որ սրանց վերջը շատ մոտ է ու ամեն ինչ ավարտվելու է, այն որ այդ մեծ խնդիր չի Հայաստանում, էլի շատ փոքր է այդ արդյունքը, եւ երեկվա արձագանքը եւ մի շարք ինչ որ բաներ ասեորը, որ ժողովուրդը ուժի է սպասում, երբ որ ինքը առաջնորդին եւ այդ ուժը տեսա, հիմա այս մնացած ասում են, ինչի էս մարդկետեր չեն, ինչի է շարժումը չկա, այդ հապկանքը, սուտը, բան, այդ բլեֆ, իրանք այդ իրական մարդու որ տեսնեն, ու մի անգամ տեսան դուրս եկան, ուրեմն պիտի հասկանան ինչ սխալ է, հիմա այդ մարդու գրաթե խափը համոզել են, ասում են դու այդ ուժը չունես, գիտեք մեր ժողովուրդը հակառակ է, ասեք ոչ ինչ էլի խափը, ասեն դու հակառակ ես, որ ես աբսուրդ հակառակ ես, որ մարդու 3000 մարդ այնա տալիս, 100000-ը դուրս է գալիս, այդ ասողը հաստատ է հավաքելիա 0.5%, գիտեք այն որ ասում են նոր ուժը կգա, նոր ուժը, նոր ուժը, ասես նոր մարդիկ կգա, նոր մարդիկ, գիտեք ժողովուրդը, մեր ժողովուրդը խելացի ժողովուրդը, այտես չի, մեր ժողովուրդը լավ մտածում է, ոչ մի վաղո մասին, այլ վաղ չեմիսովա մասին էլ է մտածում, այնքան լավ է հաշվում, դու եթե չասեցի այն ինչ որ ինքը կարա ճիշտ համարի, ինքը քո հետևից չի գա, իսկ ինքը հիմա այսօր հասկացել է, որ այս ասողները այդ բանը չունեն, այսինքն այն մարդկանց մեջից կա մեկը կամ երկուսը, որի հետևից կարա ինքը գնա, ամենայն դեպս ինքը գիտի, որ էսի կարա այդ խնդիրը լուծի, ես առաջարկում եմ ստեղծենք այդ բանը ու շատ արագ իշխանությունը վերցնենք ու դրանից հետո մի հատ կարգավիճակը մեր լավացնենք, անվտանգությունը ապահովենք, այս ամեն ինչը վերականգնենք, որովհետև այդ բանը գերկերություններն են սպասում, ասում են, որ դուք ապուշ չեք, մենք պատրաստ ենք ձեզ օգնելու, մենք պատրաստ ենք ինչ որ օրենքներ ընդունել, բան ամեն մեկ իր շահերից ելնելով, ու դուք այսօր ոչ մեկը չեք օգտագործում, ԶՄՆ-ն ասում է այդ շահը Թուրքիանա, Թուրքիանը գիտեք ինչ է ուզում, Ֆրանսիան տեսանք ինչպես, հիմա այստեղ հիմա Ամերիկան լիքը հարցրել էլ մեր օգտին ասում, մենք չի որ չի ասում, նույնը Ֆրանսիան է, նույնը Ռուսաստանն է, իրան, նույնը Իրանն է, մենք երբ ենք այդ օգտագործել, Իրանի մեկ հարավը, Իրան, Չինաստան, Իրանի մեկնած ձեռքը մենք բռնեցինք, սեղմեցինք, այսինքն եթե մի հատ ձեռք սեղմում են, մի հատ ձեռք սեղմում են, Էրդողանի ձեռքը ոնց գցում է, ձեռքը բռնում է,
օդի մեջ։ Էդ ինչա, նշանակում է մենք այս խնդիրը չենք կարող լուծել։ Երբ պատվով առհասարակով է բառնավեցանով փող տալիս է նայեք։ Հա։ Դեմը տվել են, առել են, ծախվել են, եթե ծախվել են, այտենց է, բայց իրանք են ծախվել, ազգը չի ծախվել, ախր ազգին անդա դավաճան ասել, որ ասում են ազգը դավաճանելը, ինքը գցում է ազգի վրա։ Ինքն ասում է դավաճան, 11000 ասում փախան։ 11000 չեմ փախի, 30000 թուրքերը։ Ազգը մի դավաճանի տեղ գիտի։ 30000։ Ազգը մի դավաճանի եւ մի թիմի տեղ գիտի, ազգը չի դավա։ Ազգը ավտոբուսի մեջ իրան հրմրտելով պետք էին գալի, որ հասնեն ամբողջ աշխարհի այցելու խառնատողությունները ուղարկում։ Ինչի մասին ախոսք։ Ազգը որ դավաճանը չէ։ Ինչի մասին ախոսք։ Այսքան տարի, հարյուրավոր տարիներ քրիստոնեությունը չէր ընդունի ու չէր պահի մինչև վերջ։ Այդ խաչը վերցրելա, պահելա։ Այդ խաչի գինը շատ թանկարժ է։ Ու Աստված նորից հնարավորությունը տալի, որ այս ազգի մեջ անթացած դավաճաններ մտել են, մցրել են, անթատ կողքից ասել են՝ դավաճանեք, դավաճանեք, դավաճանեք։ Այդ որ դավաճանն էին ու կրվող չլինեին, փախնող լինեին, այդ սա աշխարհի բանակներում հայերը դարձել են ամենաուժեղ զորավարներն ու գեներալները, մեր բանակում փախել են, հա։ Մեր ձեր ընդհանուրամ Մոզես Տիկին Ելենատ Ելիզավետան որդու վերջին մայից մի քանի ժամ առաջ տեսա գիտի, ասում եմ, ես տանում են սպանելու, այսպես թողել են եւ այլն եւ այլն, դավաճանածը չի թողում խրամատը կանգնածա միջև վերջ, վերջին զայնագրությունը։ Բանը իգա։ Կամ էլի նույն Արտաշատից էր, չէ՞։ Մղչյանից։ Մղչյանից, Մղչյանից էլ են տղան։ Հա, Աստված է։ Ու մի անգամ զորքի դեմ կանգնել է, չէ՞։ Այդ թուրքերն էին նկարել։ Ոյ, թեծրեց իրեն կանգնել։ Հա։ Բա ասենք այդ հերոսական կրիմները այն այլանդակություններին ընդունել են, կանցնեն կգնան, դուք էլ կխաղաղվեք, ու այդ տղան իրական իր հերոսի կոչումը պիտի ստանա։ Անպայման, անպայման։ Այդ է պիտի մի քանի սերունդ է տղայով բան դաստիարակվեն։ Իհարկե, իհարկե։ Բայց իրենք ուղղակի հակառակն են անում, ասում են, որ այտենց չի բան եւ այլը, վատնենք, էսենք, գենենք, չգիտեմ ինչ ենք, սաղ սուտա բան եւ այլը։ Եթե սաղ սուտա, 2.5-3 միլիոն ենք մենք, իրանք 85 միլիոն են, 11 միլիոն են, ես իմ կամ ինչքան են, 100 միլիոն են, բայց այդ 2 միլիոնը ո՞նց է այդ 100 միլիոնի դեմ դառնում։ Այո, եւ եթե Հայաստանը նախապես իր պայմաններն Ադրբեջանին հետ տեսնի, այդպես կօգնի մեր դեմ հակափաստարներ հավաքել եւ գործել, ինչը սխալ է, բանտի չասենք էլի ադրբեջանցիներին։ Բացի դեզանից եւ Արցախից, ոչ ոք Արցախի տարածքը չի ընդունում, ոչ ոք, ես իհարկե չեմ ընդունում Արցախի տարածքը։ Տիգեն Խաչատրյանի խոսքերն եմ ասում, եթե դուք ուզում եք, որ Ադրբեջանը երկրորդ պատերազմը Հայաստանի հետ սկսի, եկեք հայտարարեք դա։ Հայաստան առանց Արցախի ապագա չունի, թեզը շատ վտանգավոր է եւ այլ։ Հիմա տեսակ այս մարդուն ինչպես էր հանրություն ընկալում։ Չէ, ես որ ասում եմ, մենք դավաճան ենք, այսպեսի ազգ ենք, չգիտեմ, ուրացողին տեսակ ազգը ինչ։ Ազգը շփրտել է դուրս իր միջից։ Ու ես ասացում եմ, եթե իրանք այդ կուտը որ անդա տալիս են, որ հեսա պատերազմ կլինի, եթե ես չանեմ պատերազմ, պատերազմ չի լինի, ոչ մի նախադրյալ պատերազմի չկա։ Այդ պատերազմի համար պետք է որոշակի նախադրյալներ լինի ու համաձայնություններ լինի, այդ համաձայնությունը չի կարա լինի հիմա։ Այնպես որ թող մեր ազգը չվախենա դրանից, որ պատերազմ, ոչ մի պատերազմ չի կարա լինի հիմա։ Եթե ինչ-որ գործողություն եղավ, շատ արագ կանխվելու է։ Ուրեմն այդ հարցը պետք է հանգիստ լինենք, բայց մենք պետք է պատրաստվենք այլ գործողությունների։ Շնորհակալություն, Ինդիրվեր Սարգսյանը, շնորհակալություն։ Պեսում շնորհակալություն։